Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, այսօր նորից առավոտյան արձանագրում ենք փաստը, տեսեք, առավոտ շուտ Երևան քաղաք, Շիրակի երկրորդ նրբանցք, սա Շենգավիթ վարչական շրջանում է, Հիմա ուզում եմ հասկանալ աղբնը ավելի դուխով, թե մենք ենք դուխով, որ կարողանանք մերժել աղբնը։ Եթե որևէ մեկը կասի, որ ես աղբը մեր քաղաքացիներն են գցել այսպես թափրտել, ես չեմ հավատա, որովհետև իմ ներկայությամբ նոր մի քանի հոգի բերեցին, աղբը ամեն դեպքում փորձեցին դնել վերև։ Ահա, տեսեք, անգամ չեն մաքրում, չեն ավլում, ինչ է կատարվում, այսինքն թքած ունի քաղաքային իշխանությունը, որ ամռան այս շոգ հորերին, ամռան այս տապին համաճարակ է, տեսեք աղբի հյութը հոսում է, և մեզ է մատուցվում այս իրականությունը, մինչդեռ մենք մերժեցինք նախկին իշխանությանը, իդեպ հիշում եմ ես տարոնի ժամանակ, երբ որ այսքան վատ չի եղել, Ելի երբեմն մանավանդ վերջում, երբեմն կարելի էր նկատել աղբամաններում աղբակույտեր, բայց այս իրավիճակը չկար։ Մինչև չգա հետինը չի հիշվի առաջինը, իհարկե տարոնին մերժեցինք իր ապօրինությունների և երբեմն անգործության համար, հիմա տեսնենք ինչի է ուզում հասնել մեր այսօրվա քաղաքային իշխանությունը, որը եկավ իշխանության և ասեց, որ մաքրելու ենք քաղաքը, Քայլ երկրորդ, պարոն Հայկ Մարության, ես շատ հարգանքով եմ վերաբերվում ձեր դերասանական հմտություններին, դուք հիանալի դերասանեք ձեր ոլորտում, կոմիկ դերասանեք, որին մենք սիրում ենք նայել երեկոյան, թոթափելու համար մեր առօրյա հոգնածությունը։ Մի զրկեք մեզ ձեզ որպես դերասան ունենալու հնարավորությունից։ Եթե դուք չեք կարողանում կատարել ձեր նախընտրական խոստումները, որոնք ձեր նախընտրական հոլովակում 7 էին, մենք հիանալի հիշում ենք, հիանալի անդրադառնալու ենք բոլորին հատ առ հատ, բայց քանի որ այս պահին համաճարակի վտանգ կա, իսկ պատկան մարմինները, պատասխանատու կազմակերպությունները, ովքեր պետք է ահազանգեն համաճարակի մասին, լռում են, ցուցաբերում են դիտավորյալ անգործություն, ուստի ստիպված ենք մենք արձանագրել, որ դուք դիտավորյալ Երևան քաղաքում ստեղծում եք իրավիճակ, որ մենք ունենանք համաճարակ։ Ես ձեզ կրկին անգամ ցույց եմ տալիս այն աղբամանը, որտեղ աղբ են թափում մոտակա այս բազմաբնակարան շենքի ձեզ։ Տեսեք, ես քայլում եմ և ցույց եմ տալիս ձեզ, թե ինչպիսի վերաբերմունք դուք ունեք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու հանդեպ։ Մինչդեռ հիշեցնեմ ձեզ, պարոն Հայկ Մարության, որ այդ հպարտ քաղաքացու հարկերի հաշվին է, որ դուք ինքնապարգևատրվում եք, պարգևատրում եք այն աշխատակիցներին ձեր, որոնք ոչինչ չեն անում։ Ամեն օր մենք արձանագրում ենք փաստը, որ քաղաքը դիտավորյալ աղբակույտի է վերածվել։ Երևան քաղաքը այսօր մեծ աղբավայրի է վերածվել։ Ճիշտ է, մենք ունենք երկու աղբավայրեր Նուբարաշենում և Աջափնյակում, սակայն դուք որոշել եք Երևան քաղաքը հենց ինքը դարձնել աղբանոց։ Ինչ է սա նշանակում, ինչպիսի վերաբերմունք քաղաքի բնակիչների հանդեպ։ Ես հիմա քայլում եմ և ցույց տամ այստեղ, սա բազմաբնակարան շենք է, դուք հիանալի տեսնում եք, ինչ է կատարվում այստեղ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ մեկը այստեղ աղբ չի նետում, ընդամենը քամին այ ընտեղից քշում, տեսեք հեռու չէ, տեսեք, քամին քշում բերում է, որովհետև աղբը ժամանակին ոչ մեկը չի տանում, աղբը այսպես քշում բերում են, և տեսեք ինչ է կատարվում։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին, որը դուխով կանգնեց փողոցում և մերժեց բռնակալական ռեժիմին,
որպեսզի իր կյանքում արձանագրի փոփոխություններ, ապրի մաքուր միջավայրում, որը շատ կարևոր է, հուսամ, որ ձեր տները մաքուր են և աղբավայրի վերածված չեն, այլաց ես չգիտեմ ինչ կարելի է մտածել, մի գուցե դուք սովոր եք աղբանոցներում ապրել։ Հարգելի քաղաքային իշխանություն, այս վերաբերմունքը անընդունելի է, և այնպես, ինչպես մենք հիմքը դրեցինք նախորդ ռեժիմին իբրև թե մերժման, այս անգամ արդեն հիմքը կդնենք և դուք կկանգնեք, ոչ միայն կմերժվեք, այլև կկանգնեք դատարանի առաջ, արդարադատության առաջ արդեն, և պատասխան կտաք այն ամենի համար, ինչը որ դուք անում եք։ Տեսեք, դուք խոստացել եք մեզ, քայլ երկրորդ մաքրելու ենք, 10 պաշտոնավարման 10 երկար ուձի ամիսներ են անցել, դուք մատը մատին չեք տալիս, միայն տուգանելով չի սանի տեքին, այդ տուգանքները հասկանում ենք ինչի համար եք կատարում, իրենց հանդեպ, որոնք չեք կատարել, և ուստի իրենց կազմակերպությունը այդ պարտավորությունները ձեր կողմից չկատարելու պատճառով քաղաքը այսպես վերածել է աղբավայրին։ Պարոն Հայկ Մարության, դիմում եմ ձեզ, իհարկե հուսամ, որ սա վերջին անգամը կլինի և ես այլևս աղբավայր չեմ գտնի, որպեսզի նկարեմ և բարձրաձայնեմ այս մասին, սակայն դիմում եմ ձեզ, դուք որպես Երևան համայնքի ղեկավար, որպես Երևանի ընտրված քաղաքապետ, ում որ ժողովուրդը ընտրել է հավատալով ձեր նախընտրական խոստումներին, մաքրեք քաղաքը աղբից, այլապես մենք կմաքրենք մեր քաղաքը ձեզնից, ես դա ձեզ վստահեցնում եմ։ Իսկ դուք, սիրելի հայրենակիցներ, եղեք ուրախ, փորձեք լինել առողջ, մենք կհավաքվենք, կմաքրենք ինքներս մեր քաղաքը աղբից, մենք ունակ ենք մաքրելու քաղաքը աղբից, բայց այս անգամ մաքրելու ենք իսպառ, մաքրելու ենք այնպես, որ մեր երեխաները այս գարշահոտությունը չզգան, որ մենք քաղաքում առավոտյան դուրս գալուց և աշխատանքի գնալիս այս գարշահոտությունը չվայելենք, բավ է, Երևանցին արդեն հերիք է, հոգնել է և իր քայլը անելու է, այս անգամ արդեն կանի իր քայլը մտածված և համարձակ, այնպես որ եղեք երջանիկ, սիրելի հայրենակիցներ, փորձեք ինքներդ մաքուր պահել ձեր տները, փորձենք ինքներս ստիպել քաղաքապետարանին կատարելու իր նախընտրական խոստումները։ Մնացեք բարյավ, բոլորին հաճելի աշխատանքային օր եմ մաղթում։